Ելից 23-րդ գլուխ Այստեղ տեսնում ենք զանազան օրենքներ, կարգադրություններ, նաև բարոյական օրենքներ, ճարտական օրենքներ, որ Աստված Մովսեսի միջոցով այս բաները փոխանցեց, այս պատգամը տվեց եւ Մովսեսը գրի առավ այս օրենքները։ Բարոյական օրենքերի շարքի մեջ զանազան օրենքներ ենք տեսնում, բայց մենք պետք է խոսենք միայն առաջին համարի շուրջ։ Ելից 23-րդ գլուխ՝ միայն առաջին համարը պետք է ընթերցեմ, որտեղ այսպես են կարթում. Սուտ լուրեր չտարածես, անիրավի հետ չմիանաս, անարդար վկա լինելով։ Երկրորդն էլ կարթանք. Չարban կատարելու համար մեծամասնությանը չհետևես։ Ոչ էլ շատերին հետևելով դատարանում իրավունքը շրջանցելու համար խոսիր։ Եվ երկրորդ համարն էլ հաճքիր է չարបាន կատարելու համար, որը գիտես որ չարություն է, պատարարք է, բայց մեծամասնությանը միացար, քանի որ մեծամասնությունը այդ կարծիքի են կամ այդ որոշման մեջ են, ես էլ նրանց միանում, որովհետև բոլորը այդ կարծիքի են, բայց գոնե եթե միայն դու ես, որ պետք է ազդիվ լինես եւ չարության մեջ չխառնվես, ավելովա մենակ մնաս եւ չարության զանգվածի հետ չմյանաս ուրեմն առաջի համարի մեջ կարդում ենք սուտ լուրեր չտարածես կամ ստախոցություն կամ սուտ վկայություն չտաս անիրավության մեջ չխառնվես ստախոսների դատաստանը մենք գիտենք որ անողորմ է լինելու ստախոսների դատաստանը չի հuşանալու աստված իր պատիժը বেরելու է բոլոր ստախոսների վրա եւ սա անխուսափելի է սուտ լուրեր սուտ վկայություն գուցե ասես մի փոքր սուտը աննշան ցուտ, որ ոչ մեկի վնաս չի տալիս, բայց մենք ճշմարտության զավակներ ենք, մենք իրավունք ունենք ցուտ խոսել։ Եվ գիտեք ինչ, մի փոքր ցուտը շատ մեծ հետևանք կարող է ունենալ։ Մի փոքր ցուտը կարող է կռիվներ առաջացնել, մի փոքր ցուտը անախորժություններ կարող է բերել։ Մի փոքր ցուտ, բայց աննշան ցուտ թերևս, բայց մեծ վնաս կարող է տալ, ճակատագրական հետևանք կարող է թողնել այդ ցուտը։ Նույնիսկ աշխարհային շրջ잡աթի մեջ աշխանային ոլորտում զինվորական ոլորտում, առողջապահական, բժշկական, գիտական, աշխատանքային տարբեր ոլորտներում որ աշխարհային ոլորտի մեջ ստա խոսմարթը իր տեղը չունի, սիրելիներ, ոչ մեկ չի սիրում ստա խոսմարթուն։ Սուտը զեզվելի է։ Սուտը ոչ մեկ չի սիրում։ Ստա խոսմարթը տեղ չունի այս միջավայրների մեջ։ Եվ գիտենք, որ սուտը, մի փոքր սուտ է, թերևս աննշան սուտ է։ կարող է 1-ჯერ այն հարաբերություններ փճացնել եւ հաստատ կփճացնի, որովհետեւ ոչ մի պարկեշտ մարդ ինքնասեր մարդ, ազդիվ մարդ չի ուզենա, որ սա դա խոսի հետ ընկերություն անի, չէ՞։ Է, եւ բացի սա սուտը ընտանիքներ կարող է հայկայել, ընտանիքներ ամուսիների մեջ վիճաբանություն բերել, սուտի պատճառով, ստախոսության պատճառով, որ վերում է անհավատարմություն, որ ցանվում է կռիվներ, որ բաժանումներ առաջերում։ Ինձ պես որ ստախոսությունը եւ սուտը կամ սուտը գայությունը, arasarak սուտը բաժանումներ է բերում, կռիվներ է բերում։ Ընդհանրապես՝ ադելություն, ընդհանրապես նույնիսկ մարդասպանության կարող է դանել սուտը սուտը բարի համբավը ծեվացնում է սուտը վկայությունը ստա խոսությունը մարդկանց ղինակությունը կարող է վնասել բից բերել բարի համբավը անոնը կարող է փչացնել այնպես որ աստված շատ դեմ է սուտին եւ ստա խոսությանը առակաց գրքում կարդում ենք որ աստված զզվում է ստա խոսությունից այն իր հոգու համար կարշելի է եւ երբ որ կարթում ենք առակաց գրքի վեցերորդ Գլուխը ուզենամ երկու համար ընտրենք։ Երկու համարներ առակացված 6-րդ գլխից իրեններ 16-ից 18 համարների մեջ։ Սոգմոն իմաստունը այսպես գրեց։ Առակացված 16-ից 18 խոսք։ Այս 6 բաները ներնատում է Իրավի նրա հոգուն 7 բան ղարշելի են։ Անբարտավան աչկեր ստախոս լեսու անմեղ արյունཐափող зерքեր չար մտքեր հնարող սիրտ չարի գործելու համար араգ վազող ոդքեր սուտ խոսող անիրավ վկա ու եղբայրների մեջ տար아ձայնություն սերմանող մարծ այդ արգմանության մեջ եղբայրների մեջ կռիվ ցանող մարծ այս ամենը ստախոսության եւ սուտ վկայութեան հետեւանքներն են եւ դերը ասում է որ Ատելի սայնձի։ Իմ հոգուն կարշելի է սա դախոսությունը։ Ինչու ենք այս մասին խոսում սիրելիներ։ Որովհետև աշխարհիս մեջ սուտը ողողված է։ Ասու խոսքը ասում է, մենք ճշմարտության մեջ ենք, եւ ողջ աշխարը ամբողջ աշխարը սուտի մեջ է։ Դժբախտաբար, բայց ճիշտ է դա։ Իրականություն է։ Եվ բանն այն է որ սուտը կամ սուտ խոսքը կամ ստա խոսություն արասարակ հատուկ ճաճի պատիշ չունի քրեորեն այսինքն չեն դատապարտում չեն դատարան տանում չեն դատում այն մարդուն որ սուտ է խոսում հատուկ պատիշ չունի սակայն սուտը վկայություն տալու համար դատական գործընթացում կա քրեական մեгааդրանք եւ քրեորեն դա դատապարտելի է եւ պատժելի է երբ որ դատարանի մեջ, մեջ մեկը սուտ վկայություն է ^{*} բերում անպայման նրան քրեական պատիժ է հասնում ըստ օրենքի Տեր դե Հիսուսը շատ հստակ ասաց որ սատանան ստա խոստը եւ ստության հայրը ուրեմն սուտի ակունքը որտեղից է գալիս արմատը որտեղից է սատանայից է որովհետեւ սատանան ամբողջ աշխարը իր թույնով վարակեց Եվ ստախոսությունն էլ իր բաժինը ունի։ Անբաց չի։ Երեխան մի բան է ասում եւ ցուտ է խոսում։ Մի բան է հարցնում, չէ՞, եւ հանկարծ փոքր երեխան, որ նոր սկսում է խոսել, նոր սկսում է քայլել եւ հանկարծ ցուտ է խոսում։ Խափում է։ Որ նրան չսովորեցրեցին ցուտ խոսել։ Ոչ մեկ նրան ստախոսություն չսովորեցրած, բայց երեխայի մեջ արդեն այդ ցուտը կա։ Որտեղից։ Ստութիան հայրը Սատանան որ ถุนավորեց բոլոր մարդկությունը եւ մարդկային սերունդների մեջ 사տանայական այս նողկանք այս ղարշելի վիճակը անպակաս է ถุนը արկայ է մարդու մեջ եւ ստախոսությունը նույնպես իշենք դերեսուսը որ փարիսեցիներին հանդիմանեց ասաց դուք Ձեր հորից 사տանայից եք որ նա ճշմարտության մեջ չմնաց եւ նա է ստուցյան հայրը Հովանու 8-րդ գլուխ 44-րդ համարում ենք տեսնում Նույնիսկ իր եղբորը սուրտ խոսողը դարչելս է սատանայից։ Այդ մասին կարթում ենք առաջին Թուղթովանու 4-րդ գլուխ 20-ամարից։ Սուտը, ատելությունը, նախանձը, այս չարությունները ամբողջը բխում են սատանայից։ Նույնիսկ եղբորդ որը ատում էս, սուտ էս խոսում սատանայից է։ Շատ կարևոր է որ մենք զգուշություն անենք, որ հակառակորդից չվարակվենք։ Հակառակորդի բոլոր նեն գեվ գարշելի վիճակները, հոգեվիճակները մեր մեջից դուրս ցանենք եւ զգուշ լինենք։ Սատախոսություն։ Ինչի համար են մարդիկ սուտ խոսում հարասարակ։ Որն է նպատակը, որ մարդիկ սուտ են խոսում։ Ճշմարտությունը չեն ասում։ Շրջանցում են։ Տարբեր ծուռմուր ճանապարներով փորձում են ճշմարտությունը չհասել եւ սուտ են խոսում։ Եթե գիտեք վտանգավոր ինչն է, մի փոքր ցուտ ասես, հետո պետք է մի հատ էլ ցուտ ասես, որպեսզի այդ ցուտը դարتحարացնես։ Հետո մի քիչ ավելի երկար ցուտ պետք է պատմես, որ առաջի երկու ցուտերը ծածկես։ Եվ այսպես ցուտը սա դի ցուտի յետևից շարունակվում է, եւ ակամայից մեկ է տեսնում ես դու ցուտի մեջ ես։ Դարձար ստախոս։ Այդ Աստված ուզում է որպեսզի մենք խոստովանենք։ Աստված ուզում է որպեսզի մենք սրփագրվենք եւ մեքս մեք ճշմարտությունը խոսենք եւ ոչ թե սուտը որովհետեւ մեր հայրը ճշմարտությունն է մեր Աստվածը ճշմարիտն է ստուտյունը սատանայից է ինչու են սուտ խոսում որովհետեւ չարեն նախանձություն կատելությամբ են լեցված որ սուտ խոսքով փորձում են սփանել խոցոտել մերցնել սեվացնել ցավ պատճարել հաճախ սուտ վկայությունը դերը համարեն մարդիկ սուտ վկայություն են տալիս այսինչ եղբոր այսինչ քրոջ այսինչ մարտուհի համար սուտ վկայություն որբիսի այդ մարտուն ճարիք պատճարեն ցավ պատճարեն խոցոտեն իրենց սուտ վկայությամբ կարծես այդ սուտ վկայությունը դանակիպես դաշունիպես մխրճում են դիմացինի սիրտը որբիսի արունկա որբիսի ցավ պատճարեն դա իմանա չէ Եը շատ հաճախ մարդիկ չեն մտածում որ կարող են ցավ պատճառել։ Չեն մտածում կարող են որ շատ ճակատագրական եւ շատ վատ հետևանք ունենա իրենց ասած վկայությունը, խոսքը, բայց անդառնալի է։ Տերիսուսին էլ սուր վկաների միջոցով դատապարտեցին եւ խաչեցին եւ սպանեցին։ Հիշու՞մ եք Մատթեոսի ավետարան 26-րդ գլուխ։ 59-ը 60 համարները կարտած է գրված է երկու հոգիի կտան, որ սուրտ վկայություն ելեցին։ Սուրտ վկայություն տվեցին Հիսուսի համար, զրբարտեցին եւ դատապարտեցին։ Սուրտ վկաներ։ Եվ դժբախտաբար, ինչպես արդեն ասացի, սուտը եւ ստախոսը սուրտ վկան, ստուցուն արսարակ Okay, որ առողջ վարթապետությունից շեղեն, մոլորեցնեն եւ բաժանումներ բերեն, պարակտումներ բերեն եւ այդ մասին ըզգուշացնում է Պողոս առաքյալը Գաղատացի 2-րդ գլուխ 4-րդ համարում եւ 2-րդ Կորինթացի 11-րդ գլուխ 26-ի համարում որ ըզգուշացնում է որ ըզգուշացեք սուտ եղբայրներից, անպիտան բանորներից, սուտ առաքյալներ, սուտ խարոզիչներ որտեղից է այս նողկալի հոգեվիճակը գալիս ստուցյան հորից սատանայից նա սկզբից իվեր ստա խոսն է եւ ճշմարտության մեջ չմնած կարթում ենք եւ այս իր գարշելի բնութիամբ թունավորեց ողջ մարդկությունը ողջ աշխարը եւ թափանցում է նույնիստ քրիստոնյաների մեջ մինչդեռ Հավատարին վկան, սիրելիներ, մենք գիտենք, որ սուր չի խոսում։ Առակած գրքում այդպես էն գրտում։ Առակած 14-րդ գլուխ 5-համարում իմաստունը գրում է. Հավատարին վկան, ինչի՞ անո, սուր չի խոսում։ Ինքի իր ծiroչը հավատարիմ է։ Շատաճախ ասում են, ստա խոս մարդը, բայց ինձ բարի սիրտ ունի։ Ինձ լավ սիրտ ունի։ Արثار մարդը, ազդիվ մարդը, մի նայեք որ շատ սատախոսություն է անում, սուրդ վկայություն է ելում եւ այլն։ Երբեք Տեր Հիսուս ի՞նչ ասեց։ Մարտու խոսքերը իր սրտի ավելցուկից են դուրս գալից։ Սիրտդ պիտի փոխես։ Այսօր երկեցինք, ստեղծիր իմեջ մաքուր սիրտ, նոր սիրտ, նոր հոգի, նոր սիրտ առեք, ասում է Մարգարեն։ Պիտի մեր այս փճացած, դունավորված, մեղավոր սիրտը մի գոմ թողնենք, Տիրոջից նոր սիրտ ուզենք։ Աստուծո սրտին համեմատ սիրտ որպեսզի իր օրենքները սիրենք, իր պատվերների մեջ ապրենք եւ հավանենք նրա խոսքը եւ ապրենք այդ խոսքը։ Դրա համար նոր սիրտ է պետք։ Տերը դեմ է սուտը կային եւ նրա պատիժը անողորմ է, ինչպես ասացի, եւ շուտ վրա պիտի հասնի։ Գեվտացիների մեջ դարcial կարդում ենք Գեվտացից 6-րդ գլուխ, 2-ից 5 համարների մեջ, որ գրված է սուտ վկայություն մի արա։ Եթեք շատ հաճախ մի խոս կենգլսում մեկի մասին, եւ մենք ուրիշին ենք ասում այդ ճարախոսությունը, այդ վկայությունը, մեկ ուրիշին ենք փոխանցում։ Այդ մեկ ուրիշը երրորդին է փոխանցում, երրորդը չորրորդին եւ կամած-կամած ճոփը դերան ենք շինում։ Սուտ վկայությունը դառնում է մեծ պատմություն եւ այդ մարդու անունը փախարակվում է, ծեվացնում են, ցավ ենք պատճարում դรามը շատ զգուշ պետք է լինենք՝ թե ինչ ենք խոսում, ինչ ենք լսում եւ ինչ ենք խոսում, շատ կարեւոր է։ Սուրդ վկայություն մի արա։ Սուրդ վկայություն մի արա։ Կարդանք առակների 13-րդ գլուխ 23-րդ համարը, որտեղ իմաստունը գրում է՝ «Սուրդ շրթունքը ጢրոջ համար զզվելի է, աստված զզվում է այդ խոսությունից»։ Բայց ճշմարտությամբ վարվողներին հավանում է հավանություն է տալիս մարդիկ շատ դեպքերում չեն կարողանում հասկանալ կամ զանազանել կեղծը իրականությունից սուտը ճշմար, ճշմարիտից ճարությունը բարուց ինչ որովհետև որովհետև պետք է գիտությունը ճունեն հասուն չեն ասսո խոսքով չեն սնվել ասսո խոսքով չեն լեցվել հոգいを չեն լեցվել որպեսզի զանազանեն ասում ենք չէ այս մարդը այսինչ իղպայրը զանազանողականության ոքին ունի զանազանում է որ պիտի չሞլորվի մոլորությունը իրականությունից զանազանում է ճարը բարու զանազանում է ինչպես է զանազանում գիտեք որովհետեւ աստու խոսքը գիտի դա հատուկ ինչ որ բան չի որ հังկարց ինչ որ օթից ինչ որ հրաշալիք տեղի ունեցավ հังկարց մարդը լեցվեց զանազանության ոքիով երբ է գեթե աստու խոսքը չի մանաս չես կարող զանազանել աստոխոսքի այնձի օկնում է այս ֆիլտրը այս կարծես թե այս pašարը այս բազան որ ունեմ աստոխոսքի հիման վրա ես կարողանում եմ զանազանել ճշմարիտը կեղծից չարը բարուց սևը սպիտակից մոլորեցնող կարոզիչներից ճշմարիտ կարոզիչերին այսուр համացանցը լեցուն է սուտ կարոզիչերով կեղծ կարոզիչերով եւ ցավալի է որ հիմնապաշտ եկեղեցիներից անհատներ կան որ ասոխոսքի դիտությունը չունեն, դեկար են, են հոգևորապես։ հետևում են, կիսվում են, հավանություն են տալիս Facebook-յան էջերի մեջ, YouTube-յան ալիքների մեջ, կին հովիվների, կին քարոզիչների ասմեն Աստվածօրքնի, բայց միջնդեր ասոխոսքը հակառակն է նրանց մասին խոսում։ Ես զարմանում եմ ողակի։ Կամ մոլորեցնող վարթապետներին։ Ինչևէ, საгалисэн დანანից որ პედი ხაც գիտությունը ճუნენ აստო ხოსკով არათაცას ჩენ ჰოქევორაპეს ᱛკარენ ავેલી პარზამიტ ჰავატაციალერენ ავેલી პარზამიტ ქრისტიონიანერ ინჩევიცე დავთის საღმოსներუმ კართում ենք շատ ხისტ ხოსკერი են კანდიპუნ եւ ნაიცეკი իંચი ասում საღმოს 59-ეიერო 12 համարը գրված է თող პապანцვენ სთა ხოს შურთერა եւ այնտեղ շատ խիստ հանդիմանական խոսքեր ենք թող պատбанձվեն կեղծ կամ ստախոս շուրթերը որոնք հպարտությամբ ու արհամարանքով արդարի դեմ են խոսում գիտեք ի՞նչն է նայev զարմացնում եւ ցավ պատճառում որ երբեմն աշխարի մեջ անապաշխար մարդիկ անաստված մարդիկ ավելի ազնիվ են ավելի ճշտապա են ըը թերևս ավելի բարꦼշտ են սուտ չեն խոսում а բոլի քարքապահեն։ Ոնչ դեր հավատացյալների մեջ՝ սուտը կա, անազնվություն կա, ամբարկեշտ վարկ կա։ Եվ սա իրոք որ ցավ է։ Դժբախտաբաշ։ Բայց արթարի համար բարի է։ Աստված արթարի համար վարծտրություն ունի։ Արթարի համար վարձ կա։ Երկնքում հավատացյալների համար, ովքեր փրկվել էին Տեր Հիսուս Քրիստոսի արյունով, ովքեր Գրված են նոր երկ եին, երկում, էին երկում փառաբանում էին ጢրոջը գրված է որ նրանց berenում երբեք ստություն չգտնվեց որովհետև անբիծ են աստծո գահի առաջ հայտնության գիրք 14-րդ գլուխ 5-ամար նրանց berenում ստություն չգտնվեց որովհետև անբիծ են աստծո գահի առաջ սուտ մի խոսեք սուտ վկայություն մի տվեք մի արեք սուտ վկայություն Ստա խոսքերի բաժինը քրակով եւ ծծումով ayrված լիճն է կարթում ենք։ Գայցեք հայտնության գրքի 21-րդ գլխում այս խոսքերին են հանդիպում։ Շատ խիստ խոսքերին, որը մեզի պետք է ստապեցնի եւ Վիրչերի, մարտահասpanների ու բորնիկների, գախարտների ու կրապաչների եւ բոլոր ստա խոսների բաժինը լինելու է կրակով ու ծծումով վառվող լիճը, որը երկրորդ մահն է։ Սիրելիներ, մենք պետք է մերժենք ամեն սուտը։ Սուտին ասում ենք ոչ, ճշմարտության ասում ենք, այո։ Մեր պրակտիկայի մեջ, գործնական կյանքի մեջ, եկեղեցական կյանքի մեջ կյան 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 ընդտանեկան կյանքի մեջ առ եւ ամենտեղ ամենուրեք ճշմարտությամբ բարվենք սուտ վկայություն երբեք մեր վերանից պետք է դուրս չգա չար խոսք, կատելություն, ստախոսություն պետք է կտրականապես կտրենք եւ աղոթենք Տիրոջը որպեսի Տերը մեզի օգնի այդ օգությամբ մենք մենք չենք կարող մենք թույլ ենք մենք նկար ենք խնդրենք որ Տերը մեզի օկնի նոր ծիծ տա մեզի խնդրենք որ Տերը մեզի ปահի մեծ շրթունքերին պահապան դրի ինչպես արմոցների մեջ են դառթում։ Պահապան դնի հանկարծ որ ատելության խոսք, չար խոսք, ստա խոսք, լեզու, չարտաբերեմ, սուտ խոսք չարտաբերեմ, սուտ վկայություն չարտաբերեմ։ Եվ խնդրենք Տերը որ մեզի փոխի։ Եվ զգուշորեն ապրենք։ Զգուշությամբ քայլեն, քանի որ չարը եւ սատանան հակառակորդը ամեն օր ջանում է մեզի այս մեղքի մեջ, այս հակարտի մեջ, այս սուղակի մեջ բռնի և հետո չնի եւ հետո հոգե ճնշվածություն ապրենք եւ հետո ծիրոջից ցերանանք, աստծո տնից ցերանանք եւ այսպիսով կորսվենք։ Ընկնենք, կոտրվենք, փշրվենք, եւ հիաստափվենք։ Սա է սատանայի գործը, այնպես որ զգուշ լինենք, որ հանկարծ սուտ վկայություն եւ ստախոցություն չունենանք։ Սուտին ասենք ոչ ճշմարտությանը, այո։ Եվ Մեկ անգամ էլ կարդանք մեր սկզբի համարը եւ վերջացնենք։ Ելից 23 առաջին համար։ Սուտ լուրեր չտարածես անիրավի հետ չմիանաս անարդար վկա լինելով։ Տերօրդնի խոսքը Տերօրդնի մեզ բոլորիս նորից եմ ասում մեր աղօթքը լինի որ Տերը մեզ պահի այս դարշելի վիճակից այս մեղքից ստախոսությունից։ Եթե ծiroչը հավատարիմ լինենք, որովհետև ինքը ճշմարիտն է, եւ ուզում ենք ել այդ ճշմարտության մեջ լինենք եւ ապրենք եւ գործենք, որպիսի ի վերջո ապրեսին արժանանանք, հավիտենական կյանքին եւ այնտեղ ցտախոսությունը տեղ չունի։ Էկեք Քո հրատ, քո падգամը, քո ճշմարտությունը, քո լույսը, որպես երկսայրի սուր այն թափանցում է մեր հոգիների մեջ, ինչև երիկամունքները մեր սրտի խորքերը եւ դուրս է հանում ամեն անպետք ամ, ամ վիճակները, ամեն ամ չարությունը եւ men հանդիմանում եմ քո խոսքովը Տեր Կո լույսի ներքո մենք հանդիպում ենք հանդի եւ ուզում ենք սրբագրվենք, ձերբազատվենք ամեն ախտեղությունից, ամեն չարությունից, ամեն ստախոսությունից, որովհետեւ կարողանանք ճշմարտության մեջ ապրել, ճշմարտության մեջ քայլել եւ մեր եղբայրների եւ մեր ընկերոջը ճշմարտությունը միայն խոսել, որովհետեւ մենք քեզանից ենք ճշմարտությունից։ Օգնիր մեզ իտեր, օգնիշ, որպեսի հավատարիմ վկաներ լինենք քո համար օրդիս եկեղեցիդ եւ թող այս եկեղեցին Որ հիմնված է քո ճշմարիտ հիմքի վրա, ճշմարտությունը խոսի, եթե անիրավը վկա չլինի։ Մեզի մաքշի, սրբիր դեր, որովհետև մենք թույլ ու տկար ենք եւ մեղավոր բնության մեջ ենք, կխնդրենք մեծեր փոխես քո падկերին կերպարանակից անելու։ Տեր Հիսուս, Սուրբ Աստուծո, ոդ խնդրեցինք այս աղոթքը։ Ամեն։